Շնորհակալություն, գրանցված պատգամավոր չկա, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք։ Հարցի քննարկումն ավարտվեց։ Հարգելի պատգամավորներ, քննարկում են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Մկրտչյան։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծով նախատեսվում է տրանսպորտային միջոցների բաղադրիչ մասերի, սարքերի կամ սարքավորումների գողությունը դիտարկել որպես գողության հանցակազմի երկրորդ մաս, որի պարագայում այն կդիտարկվի որպես միջին ծանրության հանցանք, ոչ թե ոչ մեծ ծանրության հանցանքի փոխարեն, եւ օրենքի նախագիծն ընդունվելուց հետո հանցանք կատարած անձը կպատժվի առավել բարձր պատժաչափերով։ Ըստ էության, վերջին տարիների կտրվածքով իրականացված վերլուծությունները փաստում են, որ այս արարքն ունի մեծ տարածվածություն, կայուն աճի միտում եւ իր վտանգավորությամբ այլևս չի կարող դիտարկվել որպես ոչ մեծ ծանրության հանցագործություն։ Վերջին ժամանակահատվածում այս հանցագործությունը դարձել է հանրությանն ամենաշատ անհանգստացողներից եւ պետության արձագանքն այս իմաստով պետք է լինի համարժեք։ Բացի այդ, արարքը սահմանելով միջին ծանրության, այն այլևս մասնավոր մեղադրանքի տիրույթից կտեղափոխվի հանրային մեղադրանքի տիրույթ։ Թերևս այսքանը, շնորհակալ եմ, խնդրեմ կողմ քվեարկել։ Հարցերի համար հերթագրում։